Այնքան հիշողություններ կան կապված այդ տան հետ։ Մեկ-մեկ տպավորություն ա, որ ես իրականությունից փախել եմ։ Ամեն ինչ թողել եմ այդ տան մեջ ու փախել եմ։ Դու էլ ինձ չես տանում էլի այդ տուն, որ ես ինձ վատ չզգամ։ Բայց մենք պիտի գնանք հրո։ Մենք ուրիշ տարբերակ չունենք։ Այդ մեր տունն ա։ Ինչքան էլ որ դժվար ա, պիտի գնանք։ Ճիշտ ժամանակին էլ եկար։ Քեզանից էինք խոսում։ Ու ինչ էիք խոսում։ Մենք երեքս միասին ենք մեծացել։ Ես Հրոն Արկոն։ Ու ես հիմա չեմ պաշտպանում Հրոյին։ Մամ, ես իմ սերն եմ պաշտպանում։ Իմ զգացմունքներն եմ պաշտպանում։ Ու ես ունեմ դրա իրավունքը։